Իդեալ համակարգն առաջարկում է եվրոպական որակյալ և չդեֆորմացվող դռների լայն տեսականի պատրաստված սոճու բարձրակարգ փայտանյութից։ Դռներն ունեն 8 մմ հաստությամբ գերամուր տրիպլեքս երաշերտապակիներ, ֆոտոտպագրությամբ և ֆյուզինգով, իսկ դռների արտաքին մասը պատված է իտալական ֆայն լայն բարձրորակ շպոնով և էկոլոգիապես մաքուր լակով, որն անվտանգ է նույնիսկ մանկական սենյակների համար։ Բնական և արհեստական շպոնապատ դռների նոր ընդլայնված տեսականի իդեալ համակարգում սկսած 26,900 դրամից։ Իդեալ համակարգ դեպի կատարելություն։